Corupțion riscări acet capvați în mătacuțiune porțiune pohanțel zeți. Ai cearichi masin, bolor ierrânări în hosum e paicarum, e menghiden vor corupțian, azi dume nu ni smartcanți arrocciuțean, azatuțean, nu ni schi anchi vrea, e vor ce înceasă joor tavaruțiune, e vieci și șanța în hande pavată. Sau amena vătanga vor ahtăle. Baiți sa voc sărtie, ai sper cerul, ma s-ar pes avan ha mai încru. E în aer rat vami jos de rău, bazmativ, agortumneren, tarațvum, voi te hamacar ca în corupție, iar corupțion e revitării masine. Men ca etare le vor hamacar ca în corupția cica. Aio. Baiți corupția în grăhume de pi hamacar ca corupția în at ca pe tantesa ca în corupția în ca a cacan hamacar chi s-a încalme ahtahare. Men ca vtanga vor rischeleng. Deci nu ies concret. Carțumem vor men ca nor. Inknașhat mecanismul pe chedneng. Ai să hamacar ca ce vtangeliu hamar vor avea տնտեսական այս աճը, որ մենք ունենք եւ դրա վրա մեծ հույսեր ունենք եւ դրա հետ են կապում երկրի զարգացման ընթացքը, չռիսկեր չգեներացնենք այդ ուղությամբ եւ խնդրում եմ ձեր մոտեցումը, որպեսզի մենք ձեր խոսքերով ասած կոռուպցիան պոզով փոչով չի լինում, այդ խոսքերը կրկնում են նաեւ ընդդիմադիր որոշ գործընկերներ եւ շեշտում են, որ այն փաստերը, որ իրենք մամուլով տարածում են, հենց այդ կոռուպցիոն երևույթներն են։ Խնդրում եմ ձեր մոտեցումը, որ մենք ոչ միայն կոռուպցիոն ռազմավարություն, հակակոռուպցիոն մարմիններ ստեղծենք, այլ նաև մարտավարություն ունենանք այսօր արմատներով չորացնելու այդ վտանգավոր երևույթը։ Այս հարցի վերաբերյալ խնդրում եմ ձեր մոտեցում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պան վարչապետ։ Լրություն դահլիճ։ Շնորհակալ եմ հարցի համար, ասել եմ բազմիցս, որ կոռուպցիայի դեմ պայքարը մեզ համար սկզբունքային նշանակություն ունեցող հարց է, եւ մենք որևէ կերպ այդ պայքարում մեր ջանքերը չենք թուլացնելու, եւ այն դեպքերը, որոնք դուք նշում եք, Հայաստանի իրավապահ մարմինների կողմից բացահայտվող դեպքերն են, եւ նաեւ այդ բացահայտումները կշարունակվեն այնքան, ինչքան նման դեպքեր տեղի ունենան։ Ինչ վերաբերվում է ձեր նշած ընդդիմության հրապարակած փաստերից, ընդդիմության հրապարակած բոլոր փաստերով էլ հետաքրքրվում են իրավապահ մարմինները, եւ պետք է վստահեցնեմ, որ չի կարող լինել կոռուպցիայի որևէ դեպք, որի քննությունը պատշաճ ընթացք չի ստանա։ Եթե որ ասում եք համակարգային, հենց համակարգային ամենակարևոր բանը այդ դա է, որ բացառված է, որ լինի որևէ կոռուպցիոն դեպք, եւ այդ կոռուպցիոն դեպքը պատշաճ մակարդակով քննության չառնվի։ Ինչ վերաբերում է ավելի լայն կոնտեքստում, կոռուպցիան առաջին հերթին պետք է կապվում է պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների դատական եւ այլ համակարգերի հետ, եւ այստեղ իմ դիրքորոշումը եղել է եւ շարունակում է մնալ շատ հստակ, որ հանրային կառավարման ոլորտում պետք է աշխատավարձերի էական բարձրացում տեղի ունենա եւ դատական համակարգում։ Ես գիտեմ, ինչքան ոչ պոպուլյար թեմա է սա, բայց չի լինում, որ մենք մի կողմից ասենք, վայ, եկեք պայքարենք կոռուպցիայի դեմ, եւ մյուս կողմից ասենք, որ պետական մարմինները թող որակյալ ծառայություններ մատուցեն, եւ ասենք, որ օրինակ նախարարություններում պետք է լինի 90,000 դրամով աշխատող մասնագետ կամ 110,000 դրամով աշխատող մասնագետ։ Այսինքն կոռուպցիայի համար մյուս կողմից էլ մենք ակնկալենք, որ գործերը արագ ընթանան, լավ որակով ընթանան եւ այդպես շարունակ։ Եվ այս առումով իհարկե մենք 2018 թվականին ընդունված հակակոռուպցիոն քաղաքականության ռազմավարությունը իրականացրել ենք, եւ մենք հիմա նոր ռազմավարության մշակման փուլում ենք գտնվում, եւ այդ ռազմավարությունը կմշակենք, եւ նաեւ վերջերս Ջերմուկում հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի ընդլայնված նիստ ենք ունեցել, բոլոր հնարավոր թեմաները, խնդիրները քննարկել ենք, եւ նաեւ անհրաժեշտ որոշումներ են կայացվել, որպեսզի
հարցը շարունակաբար մեր ոչ թե ուշադրության կենտրոնում լինի, այլ ինստիտուցիոնալ այնպիսի համակարգ ստեղծի, որը ինքը իրենով կաշխատի։ Բայց դուք տեսեք, արձագանք եք ես կասել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Մակիավելին հետաքրքիր է սահմանել, որ կոռուպցիայի դեմ ամենամեծ հակաթույնը հայրենասիրությունն է, երկիր սիրելը, և գտնում էր, որ եթե այդտեղ բաստովներ կան և համապատասխան մարմինները չունեն անհրաժեշտ զորություն վարքականներ թելադրելու, ուրեմն կան գործեր, որ դեռևս պատշաճ չի կատարվել։ Ի նկատի ունեմ, որ մենք հաճախ պետական համակարգում աշխատանք ենք ընդունում մարդկանց, որոնց հետ հավանաբար համապատասխան աշխատանք չի տարվում, որպեսզի այդ մասնագետները պատրաստ լինեն նաև այդ գայթակղություններին դիմագրավելու։ Որովհետև եթե հիշում եք, դեռևս 90-ականներին ունենք երջանկաշիտ հիշատակ Համբարձում Գալստյան քաղաքապետ ունենք, ասում էր, այնպիսի մեծ գումարով են կաշառք առաջարկում, որ հնարավոր չի դիմանալ այդ գայթակղությանը։ Ի նկատի ունեմ, այդ գայթակղություններին դիմանալը դիմադրության վարքագծեր մշակելու խնդիր մենք ունենք, և կարծում եմ, որ պետք է անել բոլոր հնարավոր քայլերը այս գայթակղություններից հեռու մնալու համար։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, որտենց նայենք թմրամիջոցների դեմ բանի շրջանառության պայքարի ամենարդյունավետ մեթոդն էլ հայրենասիրությունը, ամեն ինչի մեթոդ, որովհետև ովքեր են այդ մարդիկ, որ թմրանյութ են ներկրում Հայաստան, վաճառում են և երիտասարդության շրջանում տարածում են, հյուրասիրում են, այսինքն եթե գիտեք, ընդհանրապես էլի ասում եմ, ես կարծում եմ նաև մեր իրականության մեջ այդ բառը մենք շատ ենք մաշացրել, հայրենասիրությունը, ով ինչ անում է հայրենասիրություն բան, այսինքն ոչ մեկ չի վերկենում ասում, գիտես ինչ, ես հայրենասեր չեմ, հետևաբար ես բանը կաշառքնել են հանուն հայրենիքի վերցնում, մեր երկար տարիներ Հայաստանի կոռուպցիան բացատրվում էր նրանով, որ բանակ ենք պահում, բա այդքան չգիտեմ առաջնագիծ, զենք, զինամթերք և այլ, հետո տեսանք, չէ, ինչ է լինում։ Եվ ես ընդհանրապես կառաջարկեի ոչ թե հայրենասիրության վրա հույս չդնել, այլ նախ մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, եկեք հասկանանք հայրենասիրության ինչ բանաձևա ներդրված մեր գիտակության մեջ, այն հայրենասիրության այն բանաձևերը, որ ներդրված են մեր գիտակության մեջ, ընդհակառակը հակառակի մասին են, որովհետև ինձ համար վերջեր, և մենք այդ ծրագրային թուղթը ընդունեցինք քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովում, հայրենիք և պետություն հասկացությունների նույնականացումը շատ կարևոր է, որովհետև ոմանք հանուն հայրենիքի ընդեմ պետության են, և կարող է պարզվի, որ սա մեր մտածողության մեջ անքյունակարային նշանակություն ունի։ Ինչ վերաբերում է մտածողության մակարդակում, տեսեք, իմ համոզմամբ ամենամեծ պրոբլեմը, որ մենք ունենք, քրեական մտածողությունն է։ Մենք չենք էլ նկատում, մեզ թվում է, թե մենակ համապատասխան շրջանակների մոտ ոչ թե համատարած երևույթը, որը բարեբախտաբար երիտասարդության շրջանում նվազում է, բայց քրեական մտածողությունից ավելի պարարտող կոռուպցիայի հանցավորության համար ուղղակի չկա։ Եվ մեր ռազմավարական թիրախը, քրեական մտածելակերպը պիտի լինի, մենք քրեական մտածելակերպիտ պետք է անցում կատարենք դեպի օրենքի նկատմամբ և օրենքի վրա հիմնված հարաբերություններ, դա ճիշտ տարբերակ։ Շնորհակալություն։